Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի մուշիկակացները որպես եկամուտի աղբյուր։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներգաբիդի կետնվի Պետերբուրգի մեջ կայանալիք տնտեսական ժողովին։ Չինաստանի արտաքին գործոստ նախարարը մայիսին մի այցելել Հայաստան։ Կորանի փարձունքներ են հրթիրագործվել Դամասկոսը։ Անկարան կպաշտպանե Բեգինի պայքարը Սինցանյան անչադողականերուն թեմ։ Սայատնովային նվիրված ավանդական Վարդադոնը Թիֆլիսի մեջ։ Այսօր կնշվի Թանկարաներու միջազգային օր։ Արեմտյան Հայաստանի մեջ իրենց տեսակով եզակի մուշի գագաչները իրենց գեղեցկության փոխույնով գհարմարվին այդ շրջանի խորհրդանիշը։ Մուշի գագաչներու բազմացման ու զարգացման նախագիծի շրջանագետներս աշխատանքային խումբի անդամները գագաչի սոխուկներ պիտի հավաքեն։ Այսօր կապակցությամբ մուշի Ալփարսլան համալսարանի փոխրեկտոր Յաշար Քարթաղը հայտներ է։ Գմտածենք մուշի գագաչները մշակույթի մեջ ներառնել և ինչպես Հոլանդան գնե, գագաչի սոխուկները բազմացնել և հանել շուկա։ Գագաչը մուշի համար հարաճիգային գտարնա կարևոր եկամուտի աղբյուր։ Այսպիսով նշյալ նախագիծը նպատակունի մուշի տաշտերուն բնականաճող և շրջապատը կարմիր քույնով ներկող գագաչները դարձնելու եկամուտի աղբյուր։ Այսօր մասին տեղեկացուց Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի քարտուղար Վլադիմիր Գարաբեդյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը ներկաբիդի կետնվի Պետերբուրգի մեջ կայանալիք տնտեսական քիդաժողովին, ըսավ Վլադիմիր Գարաբեդյանը։ Սանկտ Պետերբուրգի տնտեսական միջազգային քիդաժողովը պիտի գայանա հունիսի 6-ին 8-ը։ Անբացառիկ միջոցառում է տնտեսության և բիզնեսի աշխարհին համար։ Քիդաժողովը տեղի կունենա 1997 թվականին ի վեր 2006 թվականին Ռուսաստանի նախագահի մասնակցությամբ։ Այն հարթակ է աշխարհի տարբեր երկիրներու քաղաքական բարձր ներկայացուցիչներու, ինչպես նաև համաշխարհային գազմագերբություններու ղեկավարներու միջև շփումներու համար։ Քիդաժողովի շրջանակները ներս տեղի պիտի ունենան խոշոր բիզնես, դնդեսական հանդիպումներ, գլոր սեղաններ, քննարկումներ, բիզնես ոլորտի ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Չինաստանի արտաքին գործոստ նախարար Վան Ին մայիսին պիտի այցելել Հայաստան։ Այսօր մասին news.am-ի հետ իր զրույցին հայտնեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության մամուլի խոսնակ Աննա Նախթալյանը։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր աշխատանքային այցով Չինաստան կացած էր։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Պեկինի մեջ հանդիպել է Չինաստանի Ժողովրդական Հանրապետության նախագահ Սի Ցզինփինին և Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Պետական Խորհրդի նախագահ Լի Քեցյանին հետ։ Սուրյո մայրաքաղաք Դամասկոսի վրա գիշերային հրթիրագործման տեսակրությունը տարածվել էր համացանցով։ Հրթիրագործումը կատարվել է Իսրայելի գոմե վերահսկվող Գոլանի տարածքեն Ալ Խունեյթ քաղաքի մոտակայքեն։ Թեր ոչ ոք ստանցնած է կատարվածի պատասխանատվությունը։ Հիշեցնենք, որ ուրբաթորը Սուրյո հադուկ ծառայությունները Թաշնային լրատվական գործակալության հայտներ էին, որ Իսրայելը նոր ծրագրեր կմշակե Սուրյո մեջ իրավիճակը ապագայունացնելու ուղղությամբ։ Թուրքիա արտգործնախարարի առաջին դեղեկալ Սեդատ Օնալը այցելել է Պեկին։ Չինաստանի արտաքին գործոստ նախարար Վան Հիի հետ հանդիպման կողմերը կարևորել են երկկողմ ռազմավարական հարցերու քննարկումը, ինչպես նաև քաղաքական վստահության ու համագործակցության ամրապնդումը, գահայտնե Սինհուա գործակալությունը։ Բանակցություններու ընթացքին չինական կողմը հիշեցուցել է Անկարային Չինաստանի ամենակարևոր գենսական շահերու նկատմամբ հարկանքը պահպանելու կարևորությունը։ Օսկա Չինաստանի Սինզյան Ույղուրյան ինքնավար շրջանի եւ այնտեղ ԱՊԵԿ-ության թեմ պայքարին մասին է։ Թուրք հյուրը վստահեցուցել է իր զրուցակիցին Չինաստանի միասնության պաշտպանության եւ ԱՊԵԿ-ական զայրահեղականության թեմ պայքարի կորձին իրենց աջակցության մասին։ Հիշեցնենք, որ 1917 թվականի դեկտեմբերի 29-ին խորհրդային Ռուսաստանի ժողովում խորի կոմե ընդունված Թուրք-Հայաստանի մասին դեկրետով ջանցվել է Թուրք-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը, ընդդուպ մինչև լիակատար անկախություն։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վիայժողովի ժամանակ թաշնագից դերություններու քերակույն խորհրդի գոմե դեֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի վիայժողովի ժամանակ անդեյուրե ջանցվեցավ որպես անգախ և ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբեր 22-ին Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թրքական սահմանը։ Հարգ է նշել, որ Արևմտյան Հայաստան պետությունը մագի գոմե չէ ջանցված, Թուրքիա գոմե բռնակրված է լալու պատճառով։ Հիշեցնենք, որ 1894-1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի քերված տարածքներուն թրքական երեք կառավարություններու գոմե փնիկ հայ ժողովուրդը ենթարկվեցավ ցեղասպանության։ Մայիսի 19-ին ժամը 11:30-ին Թիֆլիսի Սուբքևոր քաղաքական եկեղեցիի հարագից տարածքին վիրահայերու միություն գազմագերբությունը կգայացնե Սայատնովային նվիրված ավանդական Վարդադոնը։
Միջոցառումը պիտի իրականացվի Թիբլիսի քաղաքապետարանի հովանավորությամբ եւ Վրաստանի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանության Թիբլիսի Պետրոս Աթամյանի անվան պետական հայկական տրավմատիկական թատրոնի եւ Վիրահայոց թեմի Հայրադուն գրթամշակութային կենտրոնի աջակցությամբ։ Առաջին անգամ Սայատնովային նվիրված Վարդադոնը պիտի ներկայացվի Փարադոնի կարգավիճակով։ Ամեն տարի մայիսի 18-ին ամբողջ աշխարհի թանգարաններուն աշխատողները կնշեն իրենց մասնակիտական դոնը թանգարաններու միջազգային օրը։ Օրնորացույցի վրա հայտնվել է 1977 թվականին, երբ թանգարաններու միջազգային հերթական նիստին ընդունված է այս մշակութային դոնի հիմնադրման մասի ռուսական գազմագերբության առաջարկը։ 1978 թվականին ի վեր թանգարաններու միջազգային օրը սկսել է նշվել ավելի քան 150 երկրի մեջ, կհայտնի news.am-ը։ 1992 թվականին սկսյալ ամեն տարի դոնն ունի որոշակի նույթ նվիրված թանգարաններու կոորդինացիան հարցերուն, օրինակ թանգարանային արժեքներու աբորինի թուրսբերումին, հասարակության մեջ մշակույթի մակարդակի բարձրացման կոորդին թանգարաններու թերը եւ շատ այլ հարցեր։ Այս տարի օրվա նույթն է թանգարանները որպես մշակույթի կենտրոններ, ավանդույթի ապագան։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Սայատնովա կամանչ աստիճանակությունը։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։